Kristallayn, Hamovjur, Patmakan Aghpyurits. Տեսեք, բնականաբար հավատում եմ, նույնիսկ համոզված եմ, որ սա առաջին նման մասշտաբային նախաձեռնությունն է, էլ է փորձ եղել քաղաքացիական նախաձեռնության կարգով օրենքի նախագիծ առաջ մղելու, բայց կազմակերպվածության առումով այս ծավալի կազմակերպվածություն չի ունեցել։ Եվ նկատի առնելով, որ հարցի չափազանց կարևոր լինելը մեր ժողովրդի համար, ես բնականաբար հավատում եմ, որ մեր ժողովրդի հավաքական մտածողությունը, կամքը, պահանջը ապրելու այս տարածաշրջանում, Արցախ, Հայաստան, միասնական տիրույթում զարգանալու հնարավորությունը մեր ժողովուրդը չի կարող բաց թողել։ Սա հնարավորություն է, որ մեր քաղաքացիները կարող են իրենք դառնալ օրենքի նախագծի հեղինակ եւ պարտադրել նախ Հայաստանի օրենսդիր մարմնին, ազգային ժողովին, որպեսզի ընդունվի այս օրենքը, եւ երկրորդը, միջազգային հանրությանը, նաեւ այս նախաձեռնությամբ մեր ժողովուրդը միասնական պահանջ է դնում, որ չի կարող Արցախ լինել Ադրբեջանի կազմում, չի կարող հայոց ցեղասպանությունը կասկածի տակ դրվել։ Մենք միակամ ենք այս հարցում, հետեւաբար հաջողությունը այս մասով վստահ եմ, որ անխուսափելի է լինելու։ Օմինասյան, այ դուք մեխանիզմներ նկարագրեցիք ներսում, կուզենայի այս ձայնագրության համար ասեք, ի՞նչ հնարավորություն են տալիս ստորագրությունները, հա, որ քանի ձայնի դեպքում ի՞նչ կարող ենք անել, այնուհետև ի՞նչ քայլերի կարող ենք դիմել, ես կուզենայի, որ ամբողջությամբ։ Շատ լավ, Հայաստանի Սահմանադրության համաձայն, ընդ որում 2018 թվականից ամբողջությամբ գործողության մեջ դրված, օրենքի նախագծի հեղինակ կարող են լինել պատգամավորները, խմբակցությունները, ազգային ժողովի կառավարությունը եւ ժողովուրդը, քաղաքացիական նախաձեռնության կարգով։ Այս նախաձեռնության նպատակը քաղաքացիական նախաձեռնության կարգով օրենքի նախագիծ առաջադրելն է։ Ուրեմն օրենքը նախատեսում է, որ 50,000 ստորագրությամբ օրենքի նախագիծը նախ ներկայացնում է ազգային ժողովը։ Եթե ազգային ժողովը չի ընդունում այդ նախագիծը, եւս 300,000 հավաքելու դեպքում պարտադիր անցնում է հանրաքվեի։ Այլ կերպ ասած, այս 50,000-ի ստորագրահավաքը անհրաժեշտ փուլ է հանրաքվեի տանելու այս նախաձեռնությունը։ Երկրորդ կարևոր հնարավորությունն էլ կա, որ սահմանադրական փոփոխությունների համար անհրաժեշտ կարող է լինել 200,000 ստորագրություն, որ ուղղակի հանրաքվեյով ընդունվեն այս կամ այն փոփոխությունները, որոնք որ պահանջվում են հանրաքվեի համար։ Հետևաբար այս նախաձեռնության նպատակը նաև մեր քաղաքացիների սահմանադրությամբ միջազգային իրավունքով վերապահված իրավունքների իրացման լավագույն տարբերակներից մեկն է։ Սա է։ Գաղտնիք չէ, որ այսօրվա իշխանությունները բոլոր մակարդակներում պատրաստվում են, այնուամենայնիվ պատրաստվում են եւ հետագայում էլ դիժեցնելու են գործընթացը, փորձելու են, այսպես ասած, թափից գցեն եւ հնարավորին դեպքում չեզոքացնեն։ Ինչ մեխանիզմներ կան նույն ազգային ժողովում առաջին հենց փուլում դրան հակազդել, հա, ասենք։ Տեսեք, նրանց առաջին նպատակը փորձել կերպս եւ իրականությանը չհամապատասխանող տեղեկատվություն տարածել, որպեսզի մի կողմից մեր քաղաքացիների մոտ շարունակեն հուսալկության վիճակ ձևավորել։ Տեսեք ինչ այլանդակ հարցություն են իրենք տանում, թե իբր այս նախաձեռնությունը կբերի պատերազմի եւ այլն։ Չկա այդպիսի բան, դա խայտառակություն է, այս իշխանության հերթական խայտառակությունն է իրենց քարոշչական մակարդակով։ Ես պնդում եմ ուղի հակառակը, այս քարոշչության, այս նախաձեռնության հաջողությունը բերելու է նաեւ միջազգային հանրության կողմից Հայաստանի հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության ավելի դիսկերի ավելի ամրացման։ Երկրորդը զսպելու է նաև Ադրբեջանին ու Թուրքիային, որ հայ ժողովրդի միասնական կամքն է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում եւ հայոց ցեղասպանությունը չի կարող կասկածի տակ դրվել։ Եվ ստիպելու է նաև նրանց, որ իրենք պետք է գործ ունենան մի ողջ ժողովրդի հետ, այլ ոչ թե մի իշխանության, որին տարբեր ձևերով գնել են կամ համոզել են կամ խապել են կամ սիրաշահել են եւ փորձում է Հայաստանի իշխանությունը այսօր հանձնել մեր երկիրը, մեր պետականությունը։ Երկրորդ կարևոր թիրախը, իրենք այս քարոշչությամբ Հայաստանի իշխանությունները փորձում են նաև զերծ պահել հանրային ծառայողներին,
միանալու այս նախաձեռնությանը, ներկայացնելով, թե իբր այս նախաձեռնությունը սովորական ընդդիմություն իշխանություն հարաբերության հարց է։ Կրկնում եմ, չկա այդպիսի բան։ Այս նախաձեռնությունը ազգային նախաձեռնություն է, մեր պետականության նախաձեռնությունն է, մեր քաղաքացիների նախաձեռնությունն է, բացարձակ կապ չունի այսօրվա ոչ խորհրդարանական դիմություն իշխանություն հարաբերության հետ, ոչ իրենց պատկերացրած աթոռակռվի հետ, բացարձակ կապ չունի, սա կապ ունի մեկ կարևոր բանի հետ. Մեր ժողովուրդը պատրաստ է, միասնական է, որպեսզի իր ստորագրությամբ հաստատի, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում և հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը չի կարող կասկածի տակ դրվել։ Դրա համար էլ նախաձեռնությունը կրում է քրեական օրենսգրքում փոփոխության տեսք, և այդ փոփոխությամբ այս երկու գործողությունները համարվելու են առանձնապես ծանր հանցագործություններ և դատապարտվելու են 10-15 տարվա ազատազրկման բոլոր այն անձանց կողմի, այն անձանց համար, ովքեր կփորձեն կասկածի տակ դնել հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը, ինչպես նաև Արցախի Ադրբեջանի կազմի ճանաչումը։ Ակնհայտ է, որ այս նախաձեռնությունը ունի բարձր իրավական ուժ, որովհետև այն քաղաքացիների նախաձեռնություն է, հավասարազոր է հանրաքվեին, ավելին սա նաև հանրաքվեի կարևոր բաղադրիչ է։ Իսկ ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն, Սահմանադրությանը և հանրաքվեով ընդունված օրենքներին որևէ միջազգային պայմանագիր չի կարող հակասել, կամ այդպիսի պայմանագիրը չի կարող վավերացվել, կամ անհրաժեշտ փոփոխություններ պետք է կատարվեն սահմանադրության մեջ, որպեսզի վավերացում տեղ ունենա։ Այսինքն սա նաև կանխարգելիչ քայլ է, որպեսզի որևէ իշխանություն, լինեն սրանք կամ որևէ այլ իշխանություն, երբեք չմտածեն, որ կարող են իրենք նույնիսկ զենքի ազդեցությամբ կնքված որևէ պայմանագիր, ապօրինի պայմանագիր բերեն և փաթաթեն մեր ժողովրդի վզին։ Ինչպես։ Չէ, տեսեք, նախ մենք այսօրվա օրենսդրությամբ էլ ունենք հնարավորություններ, որպեսզի որոշակի ձևով կասեցվի այս գործընթացը, որտեղ ցանկացած նախաձեռնություն, որ Նիկոլ Փաշինյանը կամ նրա ազգակործան վարչակազմը փորձում է խաղաղություն անվան տակ բերել իրականում նոր կորուստներ, նոր ոչնչացում հայ ժողովրդի ու հայոց պետականության, ինքնին արդեն արգելված է։ Արդեն արգելված, այսինքն ցանկացած նման համաձայնություն ինքնին առ ոչինչ է։ Խոսքը գնում է տվյալ դեպքում մեր ժողովրդի, մեր քաղաքացիների միասնական կամքի արտահայտման կարևորագույն սկզբունքի մասին։ Ես համոզված կերպով ասում եմ, եթե հաջողվում է այս ամենը, միջազգային հանրությունը բոլորը ռիսկ չեն անելու պարտադրել Հայաստանին և Հայաստանի որևէ իշխանության, որպեսզի իրենք կնքեն որևէ համաձայնագիր, որտեղ Արցախը կլինի Ադրբեջանի կազմում կամ կասկածի տակ դրվի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման դատապարտման և հատուցման հարցը։ Այնպես որ սա մեր լինելիության նախաձեռնությունն է։ Պարոն Մինասյան, ինձ թվում է մեկ հարց եմ տամ։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության առաջին գումարման ազգային ժողովը ընդունել էր համանման մոտավորապես նույն ձևակերպումներով Արցախի վերաբերյալ փաստաթուղթ, որով ասում էր, որ մենք պետք է ուրեմն պաշտպանենք Արցախի ժողովրդի այդ կամ այդ այդպիսով։ Հիմա արդյոք ձեր այս նախաձեռնությունը ինչ-որ մի մասով կրկնություն չէ դրա։ Այսինքն նման փաստաթուղթ արդեն գոյություն ունի։ Առաջին հայացքից թվում է, թե այդպես է։ Իրականում սա արդեն կոնկրետ քրեական պատասխանատվության կոնկրետ հանցակազմով առարկի համար նախատեսվող գործողությունը։ Այո, մենք կարող ենք այսօր էլ մեկնաբանել, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով Սահմանադրական կարգի հիմունքների նորմերը որևէ ձևով ոտնահարող է քրեորեն պատժելի առարկի համար, բայց դա իրավական մեկնաբանության դաշտ է։ Այս նախաձեռնությունը ուղիղ է նախատեսում պատասխանատվությունը, առանց որևէ այլ իրավական մեկնաբանության։ Մի անգամից կտրու ի սկզբանե ասում է, որ առանձնապես ծանր հանցագործություն են համարվում այս գործողությունները, և դրա համար նախատեսվում է
պատիժ ազատազրկ